Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Լրիվ կարդամ, թե չկարդամ, բայց որ կարդամ, ամբողջ նիստը կավարտվի, որովհետև ստեղ իմ ձեռի տակ ես պայ դրությամբ 148 ծրագիրա, որը արված ավարտված է, 148 ծրագիր, եկեք վերջին 10-ը կարդամ։ Մարտունի այս 143-րդն է, այն մնացածը հաշվեք, կարդացել եմ, ես կարող ենք հրապարակել։ Մարտունի խոշորացված համայնքի արծվանիստ բնակավայրի ինչ-որ բան ենք չի միրոպ, ես խալ տեղեց բրնեցի ոնց-որ։